Տեր օրհնի բոլորիդ մի խոսք, որ սրտիս կա ձեզ հետ բաժնեկցել, մի շատ կարևոր թեմա, պատգամը մի փոքր ինքը ավելի շատ ուսուցողական ոճի է, մի փոքր կտարբերվի իմ ընդհանուր պատգամների ոճից, մի վարդապետության մասին պետք է խոսանք, որը շատ կարևոր է քրիստոնեական կյանքի մեջ։ Եվ քանի որ մենք անցած շաբաթ տոնեցինք հարության տոնը, Քրիստոսի հարության տոնը, ես այսօր իմ սրտին դրվեց, ոչ թե ես որոշեցի ուղղակի ինձանից, այլ սրտիս դրվեց, որ ես վարդապետության մասին, ես խոսքի մասին խոսեմ, հարության մասին, նրա կարևորության, թե ինչքան կարևոր է ամեն մեկիս համար իմանանք, հասկանանք վարդապետությունը հարության մասին, դրա կարևորությունը, դրա ճշմարտությունը, եւ վստահ եմ, որ շատերդ լսել եք, շատերդ տարբեր աստվածաշնչյան դպրոցներում, տարբեր քարոզներում սրա մասին լսել եք, Կարեն եղբայրն էլ անցած կիրակի շատ հրաշալի պատգամ տվեց հարության զորության մասին, թե ինչքան կարևոր է ճանաչենք այդ հարության զորությունը Քրիստոսի մեջ։ Եվ այսօր ես կխոսեմ հարության վարդապետության կարևորության մասին, թե որպես քրիստոնյաներ ինչքան կարևոր է մենք իմանանք դրա, ինչի համար պետք է մենք դա ընդունենք, հա։ Գիտեք, քրիստոնյաներ կան ուղղակի, գիտեն իրանք քրիստոնյա են, ուղղակի իրանք հավատում են Հիսուս Քրիստոսին, բայց թե ինչ, երբ որ իրանք հարց են տալիս, թե դու ինչի ես Քրիստոսին հավատում, իրանք դրա ճշմարտությունները, դրա խորությունները, դրա պատասխանները իրականում չունեն։ Ուղղակի լսել են, որ կա Քրիստոս, կա հավատք, քրիստոնյա հավատք, նրանք գնում են այդտեղ, հավատում են, ներկա են լինում պաշտամունքների եւ վերջ, բայց չունեն են խորությունները, չունեն են ուսմունքները, ճշմարտությունները, որ երբ որ նրանց հարց տան, թե ինչի համար ես հավատում, ինչն է քո հավատքի պատճառը, ինչի վրա ես հիմնված, իրանք չունեն այդ պատասխանները։ Եվ վստահ եմ շատերի կյանքում հանդիպած կլինեն մարդիկ, որոնց հետ դու խոսել ես Քրիստոսի հարության մասին կամ ընդհանրապես մեռելնի հարության մասին, որ դու հույս ունես, որ մի օր պետք է հարություն առնես եւ Քրիստոսի հետ հավիտյանս հավիտենիս թագավորես, հավիտենական կյանք գոյություն ունի, կես կատակ, կես լուրջ, որոնք առանց գիտակցելու, առանց չգիտակցելու ասում են, այս կյանքից հետո կյանք չկա, այս մի քանի տարին ապրում ենք, դրանից հետո մի քանի տախտակ է մեր բաժինը եւ հողը։ Բայց վստահ եմ իմ և քո համար այդ տախտակը և հողը բաժին չի, և չի էլ եղել, որովհետև մեզ համար Քրիստոսն է մեր բաժինը, որը հավիտենական կյանք ունի, և այլևս հավիտյանս հավիտենից ապրում, ամեն։ Գիտեք, որպես կարևորության մասին խոսալու, կուզեմ երկու օրինակ բերեմ, թե մեր կյանքում կան շատ բաներ, որ կարևոր են, որոնց վրա հիմնվում ենք, որոնց վրա առանց դրանց առկայության ինչ որ բաներ են չի ստացվի, հա։ Եվ առաջի օրինակը, որ ուզում եմ ձեզ փոխանցեմ, շինարարության օրինակով, որպիսի հասկանանք ընդհանուր հիմքը, ինչ ուր եմ տանում, կառուցելու ժամանակ ամեն շինարար գիտի, որ տուն կառուցելուց ամենակարևոր բանը առաջնային, որ նա պետք է անի, հիմքն է, որ պետք է գցի, չէ՞։ Հիսուսն էլ, երբ որ խոսեց տուն կառուցող մարդու մասին, երկու թե մարդկանց մասին ասեց, ասեց մեկը կառուցեց ավազի վրա առանց հիմքի, այն մյուսը կառուցեց, հիմք փորեց, հիմք գցեց և դրա վրա կառուցեց։ Եվ շատ կարևոր է, երբ որ մենք ուզում ենք մեր տունը կառուցենք, մենք պարտադիր հիմք ենք գցում։ Եվ ինչքան այդ հիմքը ամուր, որակյալ լինի, այնքան մեր վստահությունը այդ տան վրա, որ երկրաշարժին, տարբեր արհավիրքներին կդիմակայի, չէ՞։ Եվ երկրորդ օրինակը, որը շատ կարևոր է ընդհանրապես մարդկության կյանքի մեջ, սա ջուրն է։ Եթե չեմ սխալվում, լիզակուրը ինձ կոգնի, մարդու կառուցվածքի, մարդու քաշի 60-70%-ը կազմված է ջրից։ Եվ բոլոր գիտնականները եւ ընդհանրապես կենսաբանները ու բոլոր հասկացող մարդիկ հասկանում են, որ եթե ջուրը չլինի, ջրի առկայությունը մարդու կյանքում չլինի, իր կյանքի գոյատևումը շատ վտանգված է, ճիշտ եմ, չէ՞ ասում, սխալ բան չեմ ասում։ Եվ նմանապես էլ մեր կյանքի մեջ կան կարևոր բաներ, կան կարևոր հիմունքներ, ուսմունքներ, որոնց չիմացության պատճառը կարող է շատ վատ բանի հանգեցնի, ոմանց կյանքի մեջ հոգևոր կյանքից շեղման, ոմանց կյանքի մեջ ընդհանրապես աստուց հեռացման, և
Որպեսի մեր կյանքերի մեջ, մեր հավատամքի մեջ նմանատիպ բաների առհավիրքների հանդեպ մենք անսասան գտնվենք, շատ կարևոր է որպեսի հասկանանք վարդապետությունը հարության մասին, թե ինչի վրա է հիմնված, ինչու է այն կարևոր, ինչերով է փաստվում նրա կարևորությունը եւ ճշմարտացիությունը։ Եւ որպես այդպիսին կուզեմ մի աստվածաբանի քննադատի, այսպես ասած, եկեղեցու պատմության ժամանակների ամենախոր քննադատներից մեկի խոսքը մեջ բերեմ հարության մասին։ Նրա անունը Ստրաուսա, ով ասել է, հարությունը ոչ միայն Հիսուսի կյանքի, այլև քրիստոնեության անկյունաքարն է, այն քրիստոնեության համար կենսատու է և քրիստոնեական գաղափարախոսության համար վճռական նշանակություն ունի։ Սրան են հետևում քրիստոնեության բոլոր կարևոր և հիմնական դրույթները, եթե սա կանգ է առնում, ապա կանգ են առնում մնացածները։ Մեր քրիստոնեական հավատքը հիմնված է, քրիստոնեության հավատքի հիմքը հանդիսանում է հարության վարդապետությունը։ Եթե չկա հարության վարդապետություն, եթե մեր հավատքը հիմնված չէ այս վարդապետության այս ուսմունքի վրա, Քրիստոսի հարության և նրանով բոլոր գոյության, բոլոր կենթանի մարդկանց, հա, ստեղծվածների մարդկանց, սենց ավելի ճիշտ, ոչ թե կենթանիների, այլ մարդկանց հարությունը, ուրեմն բոլոր մնացած ուսմունքները գոյություն չունեն, սուտ են և չեն աշխատում, կիրառելի չեն։ Դրա համար շատ կարևոր է, որպեսզի մենք ամեն մեկս որպես քրիստոնյաներ ընդունենք այս վարդապետության ճշմարտացիությունը, նրա կարևորությունը մեր կյանքի մեջ և սկսենք ուսումնասիրել այն հիմքերը, ինչի վրա այս վարդապետությունը հիմնված է։ Եվ եթե նայենք Աստծո խոսքի մեջ, շատ տեղերում կա հարության մասին խոսք, շատ տեղերում շատ Աստծո ծառաներ խոսել են այս վարդապետության մասին, անգամ հինգը տականից մարգարություններ կա Քրիստոսի հարության մասին, և կուզեմ այսօր մենք ավելի շատ կենտրոնանանք Աստվածաշնչյան մի հատվածի վրա, որի մասին Պողոս Առաքյալը խոսում է։ Եվ եթե ունեք ձեր հետ Աստվածաշունչ, դա կլինի հեռախոսային հավելվածի միջոցով, թե ձեր անձնական գիրքը, կբացեք առաջի Կորինթացիներ 15-րդ գլուխը և իրար հետ մի հատված քայլ առ քայլ առաջ կգնանք ուսումնասիրելով և կտեսնենք, թե Պողոսը ինչ ասում էս գլխի մեջ Կորինթոսի եկեղեցուն, որոնց մեջ սխալ հարցեր էր բարձացել, որոնց փորձել էին հակառակն ապացուցել, հակառակը ուսուցանել, որ հարություն գոյություն չունի և Քրիստոսի հարության մասին ուսմունքն էլ սխալ է։ Եվ երբ որ կարդում ենք 12-րդ խոսք, առաջի Կորինթացից 15-րդ գլուխ, 12-րդ խոսքից մինչև 28-րդ խոսքերը կնայենք միասին, և առաջի կետը, որտեղ մենք կանգ կառնենք 12-ից 19 համարների վրա, առաջի բանը, թե ինչի համար պետք է քրիստոնյաներս, նայք քրիստոնյա, որ ասում եմ, չի նշանակում ամբողջ քրիստոնյա աշխարհը, չէ, որովհետև կան քրիստոնյա աշխարհում քրիստոնյա ազգեր, որոնք ընդհանրապես Քրիստոսի հետ որևիցե կապ չունեն իրանքի մեջ։ Քրիստոնյա ասելով ես ի նկատի ունեմ քրիստոնյա հավատացյալ, ով իրապես հավատում է Հիսուս Քրիստոսին և ապրում է քրիստոնյական կյանքով և ճշմարտություններով։ Յուրաքանչյուր քրիստոնյա, յուրաքանչյուրը մեզանից ամեն մեկս պետք է հավատանք և ընդունենք հարության վարդապետությունը, քանի որ այն ավետարանի համար առանցքային նշանակություն ունի։ Քրիստոսի հարությունը և նրա հարության վարդապետությունը ամբողջ ավետարանի առանցքն է կազմում։ Սրա վրա է ամբողջ ավետարանը կազմված։ Պետրոսը, Պողոսը, Հովանեսը, մնացած առաքյալները, երբ որ խոսում էին Քրիստոսի մասին, նրանք չխոսացին միայն աշխարհ եկած խաչյալ Քրիստոսի մասին։ Նրանք երբ որ քարոզում էին, խոսում էին խաչյալ և հարուցյալ Քրիստոսի մասին։ Եվ սրա վրա էր կենտրոնանում ամբողջ ավետարանը, ամբողջ ավետարանի առանցքը կայանում էր Հիսուս Քրիստոս, ով խաչվեց և երրորդ օրը հարություն առավ։ Սա ամբողջ ավետարանական քրիստոնյական աշխարհի վարդապետությունն է և ուսմունքն է։ Եվ երբ որ կարդում ենք 12-րդ խոսքից, Պողոս Առաքյալը հետևյալն ասում։ Բայց եթե Քրիստոսը քարոզվում է
թե մեռելներից հարություն է առել, ինչպես են ձեզանից ոմանք ասում, թե մեռելների հարություն չկա։ Եթե մեռելների հարություն չկա, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եվ եթե Քրիստոսը հարություն չի առել, ուրեմն ունայն է մեր քարոզությունը և ունայն է ձեր հավատքն էլ։ Եվ մենք էլ Աստծո սուտ վկաներ ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվեց, որին չհարուցրեց, եթե արդարև մեռելները հարություն չեն առնում։ Որովհետև եթե մեռելները հարություն չեն առնում, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Եվ եթե Քրիստոսը հարություն չի առել, ունայն է ձեր հավատքը և դեղ ձեր մեղքերի մեջ եք։ Ուրեմն նրանք էլ, որ Քրիստոսումը ննջեցին, կորան։ Եթե միայն այս կյանքումը ունենք հույսը Քրիստոսի վրա, ամեն մարդկանցից ավելի ողորմելի ենք։ Կուզեմ այս հատվածի վրա ուշադրություն դարձնենք և որոշ խոսքերի վրա շեշտադրություն կանեմ, և երբ որ կարդում ենք առաջի խոսքը, ասում ենք, բայց եթե Քրիստոսը քարոզվում է, որ մեռելներից հարություն առավ։ Քրիստոսի մասին քարոզել նշանակում է հարության մասին քարոզել, ամեն։ Որովհետև առաքյալները, երբ որ քարոզեցին, ես արդեն ասեցի, քարոզեցին Քրիստոսի մասին, նրանք չքարոզեցին միայն խաչյալ Քրիստոսը, ով իրանց ուսուցիչն էր, ով իրանց վարդապետն էր, որին իրանք համարում էին Մեսիա, այլ նրանք քարոզեցին խաչյալ և հարուցյալ Քրիստոս, որով ունենք կյանք։ Եվ երբ որ մենք քարոզում ենք հարուցյալ Քրիստոս, մենք քարոզում ենք Քրիստոսի մասին ընդհանրապես։ Երբ որ մենք քարոզում ենք Քրիստոս, մենք քարոզում ենք հարության մասին ընդհանրապես։ Սրանք իրար հավասարազոր են, սրանք իրարից բաժան չեն կարող լինել։ Եթե ես և դու քարոզում ենք Քրիստոսի մասին, նշանակում պետք է քարոզենք նաև հարության մասին։ Ամեն։ Իսկ եթե մենք քարոզում ենք հարության մասին, նշանակում է մենք քարոզում ենք նրա մասին, ով հարություն առավ, այսինքն Քրիստոսը։ Եվ Թեոդոս Հարնակը հետևյալն ասում. «Ըստ իս հարությունը և քրիստոնեությունը շաղկապված են միմյանց հետ։ Երկուսն էլ մեկտեղ կամ պետք է գոյություն ունենան, կամ ոչ»։ Այսինքն, եթե ես և դու խոսում ենք Հիսուսի մասին, Պողոսն ասում է, ես քարոզեցի Հիսուս Քրիստոս, այն էլ խաչվածին, մեկ այլ տեղ էլ ասում է, ես քարոզում եմ հարուցյալ Քրիստոսի մասին։ Երբ որ նա կանգնեց Ագրիպասի առաջ, երբ որ կանգնեց նա Կայսեր առաջ, նա քարոզեց, ասեց, ես քարոզել եմ այն Քրիստոսի մասին, ով եկավ, մեր բոլորիս մեղքերի համար խաչվեցավ, և երրորդ օրն էլ գրքերի նման հարություն առավ։ Եվ երբ որ նայում ենք Հռոմեացիների թղթի 10-րդ գլուխ 9-րդ խոսքին, երբ որ ես ասում եմ, երբ որ մենք խոսում ենք Քրիստոսի մասին, նշանակում է նաև խոսում ենք հարության մասին, Պողոսը նաև Հռոմեացիների թղթի մեջ հետևյալ միտքն արտահայտում. Ասում է 10:9, ասում է, եթե քո շուրթերով Հիսուս Քրիստոսին դավանես որպես Տեր, և քո սրտումն էլ հավատաս, թե Աստված նրան հարություն տվեց։ Այսինքն դու չես կարող Քրիստոսին դավանել տել և չհավատալ, որ նա հարություն առել։ Որովհետև շատերը, ես անցած անգամ զոհաբերության ժամանակ, որ խոսեցի, ասեցի Ջոշ Մակդաուելի, չգիտեմ ովքեր ունեն Ջոշ Մակդաուելից գիրք, վճռական դավանություն, թե վճռական հավատք գիրքնա, և դրա բաժիններ կա հարության մասին, կգնացեք ուսումնասիրեք, շատ հետաքրքիր մեջբերումներ անում բազմաթիվ, թե աշխարհիկ գիտնականների, փիլիսոփաների մտքերից, և թե հոգևոր աստվածաբանների ու փիլիսոփաների մտքերից, և այնտեղ շատերը, երբ որ խոսում են, ասում են, չկա հարություն առանց Քրիստոսի մասին խոսալու։ Եթե մենք խոսում ենք հարության մասին, մենք խոսում ենք Քրիստոսի մասին, և սրանք անբաժանելի են իրարից ընդհանրապես։ Չենք կարող մենք դավանել Քրիստոսին առանց հարության դավանության։ Եվ մենք չենք կարող հարություն դավանել, եթե չենք ընդունում նաև Քրիստոսին մեր կյանքի մեջ Տեր։ Նայեք, Եհովայի վկաները հավատում են, որ իրանք ապրելու են, ունենալու են հավիտենական կյանքը, բայց իրանք չեն ընդունում հավիտենական կյանքը տվողին, Հիսուսին որպես Տեր։ Այո,
Եթե չես հավատում այն աղբյուրը, որտեղից բխելու ա քո հավիտենական կյանքը, ասել արլիս քրոջը ուրդեղից ունենաս։ Երկրորդ բանը, որ Պողոս առաքյալն ասում ա, բառը, որ կուզեմ շեշտադրություն անենք, մեռելներ բառն ա։ Կուզեմ այս բառի վրա ուշադրություն դարձնենք։ Ստեղ այս մեռելների բառը, երբ որ արտահայտում ա Պողոս առաքյալը, ոչ մի որոշիչ հոտ չունի, թե ինչ որ մեռելներին ա վերաբերվում, Քրիստոսից առաջ մեռածներին, Քրիստոսից հետո մեռածներին, մեղքի մեջ մեռածներին, թե առանց մեղքի մեռածներին, հա, որոշիչ հոտ չունի, եւ սրանով ի հայտ ա գալիս, որ բոլոր ընդհանրապես հանգուցյալներին, ովքեր երբևիցե մեռել են, սրանց ա վերաբերվում հարության այդ խոսքը։ Ասում ա, եթե մեռելները հարություն չեն առնում, ուրեմն Հիսուսն էլ հարություն չի առել։ Եվ մեռելների հարության մերժման հետևանքները, եթե ուսումնասիրենք, հաջորդիվ ասում ա, եթե մեռելների հարություն չկա, ընդհանրապես որևիցե մեռել հարություն չի առնելու իր մահից հետո, ինչպես աշխարհը սովոր ասի, այս մի քանի տարին ա եւ դրանից հետո վսյո, գոնե այս մի քանի տարին լավ ապրեմ, ինչ կարամ անեմ անեմ, դրանից հետո էլ ինչ պետք, սա պետքա գնամ հողի տակ, ոչ մի բան չհասկանամ։ Բայց շարունակության մեջ կտեսնենք, որ նման միտք ունեցողները հետագայում մեծապես պետքա ափսոսան, որ չապրեցին են կյանքով, որ հետագայում հավիտենական կյանքի մեջ օրհնյալ կյանքով ապրեն։ Եվ ասում ա, եթե մեռելների հարությունը չկա, 13-րդ խոսքից, ապա Քրիստոսն էլ հարություն չի առել։ Ստեղ տեսնում ենք, որ խոսքը դեմ ա խոսում մեռելների հարության մերժման գաղափարին։ Այսինքն Պողոսն ասում ա, եթե մեռելներ չկան, ուրեմն Հիսուսն էլ հարություն չի առել։ Եվ ասում ա, եթե Քրիստոսն էլ հարություն չի առել, ուրեմն ունայն ա մեր քարոզությունը և ունայն ա ձեր հավատքն էլ։ Գիտեք, Քրիստոսը իրական մարդ էր և մարդու մահով մահացավ։ Ու եթե ընդհանրապես որևիցե մարդ հարություն չի առնելու, ուրեմն Հիսուսն էլ պետքա հարություն չառներ։ Չէ՞։ Ըստ օրենքի, ըստ լոգիկայի, ըստ այս հասկացողության Պողոս բացատրում ա մանրամասն այս Կորինթոսի եկեղեցուն, ասում ա, եթե դուք կամ ոմանք ձեզ ասել են, որ ընդհանրապես մեռելներ հարություն չեն առնում, նշանակում ա, որ Հիսուսն էլ, որ լիարժեք մարդ էր, ապրեց մեր մեջ որպես կատարյալ մարդ, և որպես կատարյալ մարդ մահացավ խաչի մահով, նշանակում ա նա էլ պետքա հարություն չառներ։ Եվ հաջորդիվ բացատրում ա այս բացասական մերժման հետևանքները, ազդեցությունները։ Պողոս ասում ա, եթե ընդունենք, որ սա այդպիսին ա, ինչ կպատահի, ինչ ա դա նշանակում մեր համար։ Եվ ասում ա, ունայն ա և փուչ ա մեր քարոզությունը։ Քարոզությունը ոչ թե այն ա, որ այն ինչ որ ասենք, ես կանգնել եմ այստեղ քարոզության ոճը, քարոզության ձևը, այլ պատգամը այն ինչ որ արտահայտում ենք։ Քարոզությունը նշանակում ա այն պատգամը, այն միտքը, որը դու խոսում ես, այն ուսմունքը, որը դու փոխանցում ես։ Եվ Պողոսը ասում ա, եթե Հիսուսը հարություն չի առել, մեր քարոզածն էլ այն ինչ որ ես և մնացած առաքյալները, նրանք ովքեր որ Հիսուսին հարությունից հետո տեսել են և փոխանցել են ձեզ, փուչա, սուտա, չկա նման բան։ Եվ ասում ա, ունայնա նաև մեր և ձեր հավատքը։ Այսինքն, երբ որ ես խոսացել եմ ձեզ, ասել եմ Քրիստոս հարություն առել, և դուք էլ հավատացել եք այդ հարության լուրին, եթե Քրիստոսը հարություն չի առել մնացած մարդկանց նման ըստ ոմանց ասելու, որ հարություն գոյություն չունի, ուրեմն դուք էլ սուտ հավատք ունեք։ Ձեր հավատքն էլ սուտ ա եղել, անտեղի ա եղել, ժամանակի վատնում ա եղել, ձեր կյանքի օրերի վատնում ա եղել, և դուք ընդհանրապես փուչ բաների եք հավատացել։ Մենք սուտ վկաներ ենք, եթե Քրիստոս հարություն չի առել, ասում ա, մենք էլ Աստծո սուտ վկաներն ենք գտնվում, որ Աստծո համար վկայեցինք, թե Քրիստոսին հարություն տվեց։ Մեր գործը Աստծո դաշտի մեջ հետևյալն ա, փաստել, վկայել,
տարածել Աստծո փրկարար գործերի մասին։ Ամեն։ Մենք երբ որ խոսում ենք Քրիստոսի մասին, Աստծո մասին, մենք խոսում ենք նրա կատարած գործերի մասին մեր կյանքի մեջ, նրա կատարած գործերի մեջ Աստվածաշնչյան պատմության մեջ եւ նրա կատարած եւ կատարվելի գործերի մասին, որոնք կարող են կատարվել իմ, քո եւ մնացածի կյանքի մեջ։ Բայց Պողոս առաքյալն ասում է, եթե այս ամենը սուտ է, այն ինչ որ մենք խոսացել ենք, այն ինչ որ մենք քարոզել ենք, նշանակում է մենք էլ սուտ վարդապետներ ենք, սուտ ուսուցիչներ ենք, սուտ քարոզիչներ ենք, եւ մեր խոսակցությունները ստախոսության վրա է հիմնված։ Եվ սրանք են այն բացասական ազդեցությունները, որ կարող են գալ։ Եվ շարունակության մեջ էլ ասում է, եւ դեռևս մենք էլ Քրիստոսի հարությանը հավատացողները գտնվում ենք մեր մեղքերի մեջ։ Այսինքն մենք ոչինչով չենք տարբերվում հեթանոսներից, ովքեր որ իրանց մեղքերի մեջ են չճանաչելով Քրիստոսին, որովհետև Աստծո խոսքը հստակ ասում է, փրկությունը եւ մեղքերի թողությունը միայն Քրիստոսով է։ Եվ եթե հեթանոսները չեն ընդունում Քրիստոսին, չունեն Քրիստոս եւ մնում են իրանց մեղքերի մեջ, անկախ նրանից իրանց իսկ գործած նա թե ադամական մեղքի ազդեցությունն է միայն, իրանք դեռևս մնում են այդ մեղքի մեջ։ Եվ Պողոսն ասում է, եթե հարություն չկա, որով է նաև Քրիստոսով փրկությունը, մեղքերի թողությունը, ուրեմն նշանակում է, մենք էլ հեթանոսների նման մնացած ենք մեր մեղքերի մեջ և մեղքերից թողություն չունենք, ապրում ենք մեղքի կյանքով։ Եվ շարունակության մեջ ասում է, իսկ Քրիստոսի մեջ ննջածներն էլ, նրանք, ովքեր Քրիստոսին դավանեցին, հավատացին Քրիստոսին, որ մեռելներից հարություն առել, դրա մասին վկայեցին և դրա համար նահատակվեցին, նրա մեջ ննջեցին այդ հավատքի մեջ, իրանք էլ կորած են։ Սուտ բանի հավատացին, գնացին կորան, իրանք էլ փրկություն չունեն։ Բայց տեսնում ենք, որ Պողոս առաքյալը նույն գլխի երրորդ խոսքում ասում է, որովհետև ես առաջուց այն տվեցի ձեզ, որը ես էլ ընդունեցի, թե Քրիստոսը մեր մեղքերի համար գրքերի համեմատ մեռավ, և շարունակության մեջ չորրորդ խոսքում ասում է, և թե թաղվեցավ, և երրորդ օրն էլ գրքերի համեմատ հարություն առավ։ Պողոսը սա է դավանում, ասում է, ես սա եմ քարոզել, սա եմ լսել և սա էլ քարոզել եմ, և իմ քարոզությունը ոչ միայն լսածներից է, այլ նաև սա դավանվել է մարգարեների շուրթերով գրքերի հիման վրա, և սա եմ քարոզում։ Եվ շարունակության մեջ ասում է, եթե Քրիստոսը հարություն չի առել վերջում, միայն եթե ասում եմ, մենք այս կյանքի մեջ ունենք այդ հույսը, ուրեմն ամեն մարդկանցից ամենա ողորմելին ենք։ Ինչի համար։ Հա, եթե իրապես, եթե քրիստոնյաներս հավատանք, որ Քրիստոս հարություն չի առել, իրականում դա այդպես լինի, որը Քավլիցի այդպես չի, իրականում մեր Տերը հարություն առել, եթե ասում է, իրականում պարզվի, որ Քրիստոսը հարություն չի առել և մեռելների հարություն չկա, ուրեմն մենք բոլոր մարդկանցից ամենա խղճուկն ենք, ամենա ողորմելին ենք և պատրանքի գերի ենք եղել, որ հավատացել ենք սուտ բաների և մեզ զրկել ենք շատ բաներից, չէ՞։ Այսօր աշխարհի մարդիկ մեզ նայում են, ասում են, ինչ ա եղե, կերեք, վայելեք, կյանքը ամեն իրաճոխություններով վայելեք, ես ա կյանքը, սրանից ենքոմ կյանք չկա։ Ու պատկերացնում եք, իրականում գա մի պա, որ իրանք պարզվի իրանք ճիշտ էին, մենք ինչքան ողորմելի կլինենք, չէ։ Այն ինչ որ իրանք ուտում են, դու չես ուտում, արա ախպեր ջան։ Պողոսը սա է ասում, ասում է, եթե իրականում սա է, ուրեմն մենք ամենա ողորմելին ենք, որ մեզ այնքան հաճույքներից, այնքան լավ բաներից, որ աշխարհը տրամադրում է մեզ, շատ բաներ անգամ ձրի,
Sunt ugaki kez matakarerum asprum a kho votkeri tak vor du depi iran gnas u du hrajarvum es dranis du vogorbeli mart es yete sat irakanum ճիշտ a bats kuzem antsnenk hajort ketin yekrord hatvatsin vorteg pogos e khosuma te inchi hamar petka havatank asma kristonyan petke entuni harutyan vartapetutyuna havatasa amur kangni sra vra vorov hetev Hristosi harutyunը իրական փաստ է եւ սա պատմական փաստ է։ Նայեք անգամ աշխարհի գիտնականները, ովքեր որ սկսել են քննել Քրիստոսի հարության մասին, եկել են այն եզրահանգման, որ սա տեղի ունեցած փաստ է։ Եվ եթե կարդաք Ջոժ Մագդաուելի այդ գիրքը, կտեսնեք թե ինչ մանը շատ խորը բաներով ապացուցում է շատ մանրուքների վրա, որ անգամ այսպես մեր մտածելով չարժե դրանց վրա կանգել առնել, բայց այդ մանրուքները այնքան ճշմարտություններ ունեն իրանց մեջ, որ դիպուկ են, հստակ փաստում են, որ իրապես Քրիստոս պատմական անձ է եղել, պատմականորեն խաչվել է, մահացել է եւ հարություն առել։ Եվ այն հերքումները, որ բերվել է դարերի շարունակ, որ Քրիստոսի հարությունը իրականություն չի եղել, մի քանի տեսակետներ կան, ոմանք ասում են, թե դա պատրանք է եղել, ոմանք ասում են, Քրիստոսը չի մահացել, ուշաթափվել է այդ պահին, այլ չի մահացել, եւ ինքը այս անձնավորությունը Մագդաուելը եւ շատերը, շատ աստվածաբաններ փաստարկներով բերում են, թե ինչի համար սա չի կարող ճշմարտությանը համապատասխանել։ Սկսած հռոմեական կայսրության, այն ուղնուծուծից, նրանց վարկու դիրքից, նրանց կարգապահություններից մինչեւ ֆիզիկական ու հոգեբանական տարբեր հարցերին անդրադառնալը։ Եվ երբ որ նայում ենք երկրորդ բաժնին, որը 20-րդ խոսքից սկսվում է, հետևյալ կերպ է, ասում է, բայց հիմա Քրիստոսը հարություն է առել մեռելներից։ Ինքը ննջածների առաջնեկը եղավ, ուրեմն որովհետև մարդով եղավ մահը եւ մարդով էլ մեռելների հարությունը, քանզի ինչպես Ադամով ամենը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են։ Եվ ամեն մեկը իր կարգումը, առաջի պտուղը Քրիստոսը եւ հետո քրիստոնյաները նրա գալու ժամանակում։ Եվ հետո վաղճանը, երբ որ թագավորությունը Աստծուն եւ Հորը կտա, երբ որ կխափանի ամեն իշխանությունը եւ ամեն պետությունը եւ զորությունը, որովհետեւ պետք է որ նա թագավորի, մինչեւ որ բոլոր թշնամիներն իր ոտների տակ դնի։ Հետին թշնամին, որ կխափանվի, մահն է։ Վասնզի ամեն բան հնազանդեցրեց նրա ոտների տակ, բայց երբ որ ասի, թե ամեն բան հնազանդ է նրան, հայտնի է, որ բացի նրանից, որ ամեն բան հնազանդեցրեց նրան, բայց երբ որ ամենը կհնազանդվի նրան, այն ժամանակ ինքը որդին էլ կհնազանդվի նրան, որ ամենը հնազանդեցրեց նրան, որ Աստված լինի ամենը ամենում։ Երբ որ Պողոսը երկրորդ պարբերության մեջ սկսում է, կարծես մի հատ բայց է հրճակում, մինչես խոսում էր կասկածների մասին, որը կարա տեղիք տա, որը եղել է դարեր շարունակ, առաջի դարից սկսված, դեռ Քրիստոսի հարությունից անմիջապես հետո սկսվեց քահանաների միջոցով, նրանց ուսուցման միջով, թե իբր իր աշակերտներն եկան գողացան, հարություն տեղի չի ունեցել, եւ այս կասկածը սկսվեց մարդկանց մեջ սերմանվել, եւ սա քրիստոնյական հավատքի հիմքերի վրա կարծես սենց ասած չակերտավոր երկրաշարժներ էր, որ անընդհատ դարեր շարունակ արձակվել է քրիստոնյական հավատքի հիմքի վրա, հարության, վարդապետության, հարության ուսմունքի վրա։ Եվ այսօր էլ շատերի կյանքի մեջ, այսօր էլ շատերի համար այդ հարցակումները դեռևս տեղի ունենում։ Դրա համար երկրորդ պատվերության մեջ Պողոսը, երբ որ ասում է, եթե անգամ մտածենք, որ նման բաներ կար ու եղել է, ու եթե սա եղել է, այս արձագանքը կարա լինի, այս ազդեցությունները պետք է լինեն մեզ, շարունակության մեջ ասում է, բայց իրավի Քրիստոս հարությունը առել։ Նա արդեն կասկածի տակ չի դնում, նա իր չորրորդ խոսքում հրճակածը, որ ասում է, ես լսեցի, ընդունեցի և սա էլ խոսացի, որ Քրիստոսը գրքերի համեմատ խաչվեց և երրորդ օրն էլ հարություն առավ, հենց այս խոսքի հաստատումը 20-րդ խոսքից ասում է, բայց Քրիստոսը իրապես
հարություն առել։ Նա փաստում է, որ Քրիստոսը հարություն առել։ Եվ երբ որ շարունակում է, ասում է, նա եղավ մեռելներից առաջնեկը։ Ոմանք ասում են, ինչ է, Քրիստոսից առաջ մարդ չի մեռե, որ ինքը առաջնեկն է, առաջնեկ նշանակում է առաջինը, չէ՞, առաջի եղածը, առաջի ծնվածը, առաջի արտադրվածը, առաջի թողարկումը։ Եվ Պողոսը ասում է, նա եղավ մեռելների առաջնեկը, ի նկատի չունի, որ նա առաջին մարդն էր, որ մեռավ։ Նա խոսում է այն զոհի մասին, այն առաջնեկության մասին, որի մասին Աստվածաշունչը Ղևտացիների գրքի մեջ խոսում է։ Ղևտացիների գիրք 23-րդ գլուխը, երբ որ կարդակ, 11-րդ, 10-րդ, 11-րդ համարներից, տեսնում ենք, որ Աստված Մովսեսին պատվեր է տալիս, ասում է, երբ որ կմտնես այն երկիրը, որտեղ որ ես քեզ պետք կտանեմ, առաջին իսկ ստացած բերքը, բերքը որ կստանաս այդ երկրից, առաջինը քաղես և տանես տաճար, տանես քահանային ներկայացնես, որպիսի նա էլ Աստծո առաջ որպես զոհ պատարագ մատուցի։ Պողոսը կարծես հղում անելով Ղևտացիների գրքի առաջնեկությանը, խոսում է այստեղ Քրիստոսի առաջնեկության մասին, ով որ առաջինն էր, որ որպես ընդունելի զոհ Աստծո առաջ դրվեց։ Եվ նրանով էր փրկությունը, ասում է, երբ որ Ղևտացիների գրքում ասում է, երբ որ այդ առաջի բերքը կդրվի, դրանով կսրվի նաև մնացած հետագա բերքը։ Ամեն։ Այսինքն, երբ որ խոսում է առաջնեկ բերքի մասին, որը պետք է դրվեր, որպիսի դրանով էլ սրբվեր մնացած բերքը, նշանակում է, որ հետագայում դեռևս բերք կա, դեռևս հունցք կա, դեռևս ակնկալիք կա, որ ինչ-որ բան պետք է լինի։ Եվ երբ որ Պողոսը այստեղ խոսում է, ասում է, Քրիստոսը առաջնեկն էր, առաջինն էր, որը դրվեց Աստծո առաջ որպես այդ ղևտական օրենքի համեմատ դրված բերքը, զոհը, առաջնեկը, նշանակում է, որ նրանից հետո դեռևս հունցք կա, դեռևս դնելիք բաներ կան, դեռևս կյանքեր կան, որ Աստծո համար պետք է դրվեն, բայց Քրիստոսն էր առաջինը և նրանով եղավ կյանքը, նրանով սրբվեց մնացած բերքը, նրանով ենք ես և դու սրբված։ Պողոսը սա ա ուզում ասի, երբ որ ասում է առաջնեկը։ Գիտեք, Հիսուսը մեռելներից առաջինը չէր, որ հարություն առավ։ Նախքան այդ իր կյանքի, իր ֆիզիկական կյանքի մեջ, երբ որ ինքը աշխարում էր, գործում էր իր ծառայության մեջ, ինքն անձամբ ոմանց հարություն տվեց, Ղազարոսին, երիտասարդ տղային, չէ՞։ Եվ եթե նայենք այս խոսքին, հակասություն կա, բայց Պողոսը, երբ որ ասում է, նա առաջնեկը եղավ, ով որ մեռելներից հարություն առավ, նշանակում է, նա առաջինն էր, ով ի տարբերություն են մնացածներին, ում որ ինքը հարություն տվեց, և ում որ, ովքեր որ մեռել են և պետք է հարություն առնեն, առաջինն էր, ով մահը այլևս չի ճաշակելու։ Եթե այն երիտասարդը կամ Ղազարոսը, ում որ Հիսուսը հարություն տվեց ֆիզիկական մահից, նրանք կենթանացան, նրանց մարմինը դեռևս ենթակա էր ֆիզիկական մահվան ևս մեկ անգամ։ Բայց Քրիստոսի մարմինը հավիտյանս հավիտենից ենթակա չէ այլևս որևից է մահվան։ Նա առաջինն էր, ով մեռավ որպես մարդ, և նա առաջինն էր, ով որպես մարդ հարություն առավ, և նրա հարուցյալ կյանքը այլևս մահվան իշխանության տակ չի, ենթակա չի այդ մահին, և դրանով հանդերցա, որ Քրիստոսը այդ սրբագործող զորություն նստացավ նրանից հետո եղող բերքերին, նրանից հետո եղող կյանքերին սրբացում տալու։ Պողոսը սա է ասում, ասում է, Քրիստոսը, որը իրապես հարություն առել, նա առաջնեկը դարձավ իր հարությամբ, որովհետև այլևս մահը չի ճաշակելու։ Հռոմեացիների 6-րդ գլուխ 8-ից 9 խոսքերի մեջ հետևյալն է ասում Պողոսը, հետևյալի շեշտադրումն է անում, կուզեմ կարդամ, Հռոմեացիների գիրք 6-րդ գլուխ 8-ից 9 համարները. Եվ եթե Քրիստոսի հետ մեռանք, հավատում ենք, որ նրա հետ էլ կապրենք, գիտենալով, որ Քրիստոսը մեռելների միջից հարություն առանձնելով, այլևս
չի մեռնում եւ մահը նրա վրա այլևս չի տիրում։ Այս վստահությունն է, որ մեզ տալիս է հավիտենական կյանքի վստահությունը, հարության վստահությունն է, երբ որ մենք իրապես հասկանում ենք, թե ինչ փաստեր կան, ինչի համար է այս քրիստոնեության մեջ այդքան կարևորվում հարության փաստը, Քրիստոսի հարությունը եւ Քրիստոսով բոլոր նրան հավատացողների հարության եւ հավիտենական կյանքը վայելելու փաստը, մենք իապես դրան ճիշտ տեղ կտանք։ Մեր կյանքում դրա վրա ավելի խորը մտածմունքներ կունենանք եւ կսկսենք ավելի ճիշտ կյանքով ապրել։ Եվ 21-րդ խոսքից, երբ որ կարդում ենք, ասում է, սկսումա շեշտել արդեն հարության ազդեցությունների մասին։ Նախքան այդ առաջի հատվածում խոսած հարության մերժման ազդեցությունների մասին, եթե հարությունը մերժվի, իրականում փաստվի, դա այդպես է, ինչ կլիներ, եւ հետագայում ինքը երբ որ պնդում է, որ Քրիստոսը իրապես հարություն առել եւ դա անհերքելի է, ինքը սկսում է այդ հարության ազդեցությունների մասին խոսալ, թե ինչ կլինի։ Եվ 21-րդ խոսքից ասում է. Ուրեմն, որովհետև մարդով եղավ մահը եւ մարդով էլ մեռելների հարությունը, քանզի ինչպես Ադամով ամենը մեռնում են, այնպես էլ Քրիստոսով ամենը կենթանանում են։ Պողոսը ստեղ կարծես սկսում է անցնել հին կտակարանյան պատմությանը, շեշտելով Ադամով եկած մահը, հղում անելով ծննդոց գրքի 2:7 խոսքերը, որտեղ ասում է մարդով մահը աշխարհ մտավ, Ադամով, չէ՞, մտավ աշխարհ մեղքը, մահը նրանով, ասում է ինչպես Ադամով մարդու միջոցով եկավ մահը աշխարհի մեջ, այնպես էլ մարդով պետք է հարությունը եւ փրկությունը լինել։ Եվ հենց Քրիստոս մարդով էր, որ հարությունը տեղի ունեցավ։ Քրիստոսը ինքը ոչ թե Աստված, որպես Աստված հարություն առավ, այլ որպես մարդ։ Աստծո զորությամբ նա հարություն առավ, աստվածային զորությունը, հոր զորությունը նրան գերեզմանից, մահի ճիրաններից հարություն պարգևեց։ Եթե նա աստվածային իր որպես աստված հարություն առներ, կասեին, դե աստվածը հարություն առավ, բայց քանի որ մարդով էր մտել մեղքը աշխարի մեջ եւ մահը մարդու միջոցով մտավ աշխարհ, հենց մարդու միջոցով էլ պետքա դա ձևափոխվեր, հակադարձվեր, եւ Քրիստոսն ինքը որպես մարդ, կատարյալ սրբագործված առաջնեք զոհը դրվեց, որպիսի իրանով էլ մահը խափանվի։ Եվ եթե Ադամի մեղքը այդքան հեռահար, չէ, մենք մինչև այսօր ասում ենք ադամական մեղքը, մարդը ծնվեց ադամական մեղքով, դրա ազդեցությամբ է ծնվում։ Եթե Ադամի գործած մեղքը այդքան հեռահար, քանի հազար տարի արդեն, հա, 2000 տարի ավել ազդեցություն ունի, ինչ 2000, կներեք, քրիստոնեությունից, մեր թվարկությունից սկսած հաշվեցի, արդեն 7-8 քանի հազար տարիներ, որ շեշտվում է, եթե առաջին մարդով մեղքի ազդեցությունը մինչև մեր օրերը շարունակվում է, ապա որքան առավել ևս Քրիստոսի հարության զորությունը ունի իշխանություն եւ մեծ ազդեցություն մեր կյանքի մեջ։ Ամեն։ Եվ շարունակության մեջ 24-ից 25-րդ խոսքերի մեջ, երբ որ կարդում ենք, ասում է, եւ հետո վախճանը կգա, երբ որ թագավորությունը Աստծուն եւ հորը կտա, երբ որ կխափանի ամեն իշխանությունը եւ ամեն պետությունը եւ զորությունը, որովհետև պետք է որ նա թագավորի, մինչև որ բոլոր թշնամիներն իր ոտների տակ դնի։ Քրիստոս ամբողջական իշխանություն պետք է ունենա։ Երբ որ նա հարություն առավ եւ երբ որ ասում է վախճանը կգա, այսինքն ժամանակների վերջը կլռանա, ասում է նա իր ամբողջ իշխանությունը ձեռք կբերի, իր ամբողջ իշխանությունը կտրվի իրան եւ նա կգա եւ ամեն ինչ որ կար նրա առաջ պետքա խոնարհվի։ Եվ դրա համար Պողոս առաքյալը ասում է շարունակության մեջ, եւ ասում է, եւ վերջին թշնամին, որը պետքա խափանվի, դա մահն է։
Վերջի թշնամին, որ մեր կյանքի մեջ գոյություն ունի, որի հանդեպ շատերը վախ ունեն, մահնա։ Եվ Աստծո խոսքն ասում է, այդ վերջի թշնամին մարդը իր կյանքի վերջում ինչից որ վախում է, երբ որ հասնում է այդ սահմանակետին, ֆիզիկական կյանքի սահմանակետին, բաժանման այդ հատվածին, այդ բարակ թելը, որ պետք է վերջանա, որից ինքը վախենում է, շատերը վախենում են դրանից, այդ թելից են կոմ անցնելուն, ասում է, նա ով որ Քրիստոսի հարությունը ընդունում է, այդ վախն էլ պիտի խափանվի, այդ թշնամին էլ պիտի խափանվի։ Դրա համար Պողոս Առաքյալը 55 համարում ասում է, ով մահ, ուր է քո խայթոցը, և գերեզման, ուր է քո հաղթությունը։ Գիտեք, նրանք, ովքեր որ մտածում են և հավատում են, թե այս կյանքից այն կողմ այլևս իրականություն գոյություն չունի, կյանք գոյություն չունի, և այս կյանքը սահմանափակված է այս 60-70 ոմանց համար 100 տարով, չգիտեմ քանի տարով, և դրանից հետո այլևս մնում է իրանց ասած 4 տախտակը և հողը, իրանք արդեն իսկ խայթվել են մահից և պարտվել են գերեզմանի իշխանությամբ։ Բայց նրանք, ովքեր որ ընդունում են, որ Քրիստոսը հարություն է առել և Քրիստոսի հարության մեջ իրանք էլ ունեն հարության իշխանությունն ու զորությունը, նրանց համար գերեզմանը հաղթություն չունի և նրանց կյանքի վրա մահը խայթոց չի կարա դնի։ Ամեն։ Եթե անգամ այդ մահը, որը կարա քեզ կծի, և դու ֆիզիկապես ինչ-որ մի ժամանակ մեռնես, որը շատերիս համար անխուսափելի է, որովհետև չգիտենք, թե երբ մեր Տերը կգա, և նրա հետ կբարձրանանք, կհափշտակվենք երկինք, նրանք, ովքեր որ ֆիզիկապես կճաշակեն այդ խայթոցը, հոգևորապես Աստծո խոսքն ասում է, նրանց վրա չի կարող ազդեցություն ունենալ այդ խայթոցը։ Հիսուսի մասին, երբ որ Աստծո խոսքը մարգարեացավ առաջի մարգարեությունը, ասավ, «Օձը կխայթի կնոջ գարշապարը, բայց նա էլ կկողկրտի օձի գլուխը»։ Այսինքն, այդ օձը կարող էր Քրիստոսին խայթել ֆիզիկապես, նա մեռներ ֆիզիկապես, բայց քանի որ Աստծո հարության զորությունը կար և նա պետք է հարություն առներ, այդ խայթոցը նրան հավիտենական կյանքից չէր կարող զրկել։ Եվ նրանով էլ ինձ և քեզ այդ խայթոցը, թեև ֆիզիկապես ես և դու մեռնենք ինչ-որ մի ժամանակում, այլևս չի կարող մեր կյանքի վրա, մեր հավիտենական կյանքի վրա ազդեցություն ունենա, որովհետև Քրիստոսի մեջ ունենք հավիտենական կյանքը, որովհետև նա Պողոս Առաքյալն ինչպես ասեց, նա մեռավ, հարություն առավ և այլևս նրա վրա մահը իշխանություն չունի։ Եվ շահունակության մեջ, երբ որ կարդում ենք, ասում է, բայց երբ որ ասի, թե ամենը տրվեց, ամենը հնազանդեցրեց նրան, հայտնի է, որ բացի նրանից, որ ամեն բանը հնազանդեցրեց նրան։ Եվ 28-րդ խոսքը ասում է, բայց երբ որ ամենը կհնազանդեցնի նրան, այն ժամանակ ինքը որդին էլ կհնազանդի նրան, որ ամենը հնազանդեցրեց նրան, որ Աստված լինի ամենը ամենում։ Պողոսը սրանով հրճակում է, որ Աստված ամենն է ամենի մեջ, ամեն ինչ պարփակված է, պարուրված է Աստծո մեջ։ Եվ նրա մեծափառության մասին է պատմում Հռոմեացիների գրքի մեջ, 11-րդ գլուխ, 33-36-րդ խոսքը, Պողոսը Հռոմի եկեղեցուն հետևյալն է ասում, 11-րդ գլուխ 33-36 խոսքերում ասում է, ով Աստծո մեծության և իմաստության և գիտության խորությունը, ինչպես անքննելի են նրա դատաստանները և անհասկանալի են նրա ճանապարհները, որովհետև ով գիտեցավ Տիրոջ միտքը, ով եղավ նրա խորհրդակիցը, կամ ով նրան առաջուց մի բան տվավ, որ նրա հատուցումն առնի նրանից, որովհետև նրանից և նրանով և դեպի նա է ամեն բանը, նրան լինի փառքը
հավիտյանս հավիտենից։ Աստված ի սկզբանե որոշել էր, որ քեզ, ինձ, բոլոր նրան հավատացողներին պետք է տա Քրիստոսի հարության զորությունը։ Եվ այս ամենի փառքը բարձրանում է դեպի նա։ Եվ նրանով է ամեն բան, և դեպի նա է ուղղված ամենը։ Ամեն։ Եվ Պողոսն ասում է, նրա մեջ է այս ամեն ճոխությունները պարփակվում։ Նրա մեջ է, որևիցե մեկը չկար, որ Աստծուն խորհուրդ տար, թե ինչ աներ։ Որևիցե մեկը չէր կարող նրան ինչ-որ բան առաջարկեր կամ նրանից ինչ-որ բան պահանջեր։ Աստված ինքը սա արավ, որովհետև ամենը նրանով է կատարվում։ Եվ վերջում կուզեմ միտքս ամփոփելով քեզ քաջալերեմ, հորդորեմ, ինչպես առաջի դարի քրիստոնյաների համար, Կորինթոսի եկեղեցու համար և շատ եկեղեցիների մեջ, և առաջի դարի եկեղեցում գալիս էր այս մտքերը, այս վախերը, այս կասկածանքները, արդյոք հարություն կա, արդյոք իրանք որ մեռնեն հարություն կառնեն թե չէ, արդյոք այս բանին հավատալը ճիշտ է, արդյոք ես իրավացի եմ, որ հավատում եմ այս հարությանը թե ոչ, երբ որ նման մտքեր կգան, երբ որ մարդիկ կտեսնես, որ ունեն այս մտքերի կասկածանքները, և չունեն հույսը, որ սրանից հետո ապրելու հավիտենականություն կա, և սահմանափակվում են այս աշխարհի կյանքի մի չնչին ժամանակահատվածի մեջ, հորդորի նրանց կորինթացիների այս գրքով։ Այս գլուխը հիշիր, 15-րդ գլուխ, 12-ից 28 համարները։ Եվ Պողոսի նման դու էլ հստակ ասա քո մտքերին և ոմանց մտքերին, ում որ դու տեղյակ ես, որ կասկած ունեն մահից հետո կյանքին, որ Քրիստոսը իրապես հարություն առել։ Եվ Քրիստոսով իրապես ես և դու էլ, բոլոր նրանք, ովքեր հավատում են Քրիստոսի հարությանը, պիտի ապրեն հավիտյանս հավիտենից նրա հետ, պիտի թակավորեն նրա հետ հավիտենական կյանքի մեջ։ Ամեն։ Կուզեմ ես վստահության մեջ գաս Աստծո առաջ, կանգնես Աստծո առաջ, և առաջին հերթին գոհանաս այն հարության զորության համար, որ Աստված Քրիստոսով տվել ա քեզ, որ Աստված Քրիստոսին հարություն տվեց, և այս ուսմունքը դարեր շառունակ առաքյալները պահեցին, փոխանցեցին, և այսօր դու էլ լսել ես, դու էլ գիտես դրա մասին, դու էլ դա սովորել ես, և կարող ես ուրիշներին սովորեցնել, վստահեցնել, որ Աստված հարություն տվող Աստված է, որ կյանքը չի սահմանափակվում այս աշխարհի վրա ունեցած խղճուկ ինչ-որ ժամանակահատվածով, որ դրանից հետո Աստված ինձ և քեզ և ամեն նրան հավատացողին ունի հավիտենական կյանքի ճոխության խոստմունքը, և նա արդեն իսկ դա կատարել է Քրիստոսի հարությամբ։ Ամեն։ Տերը օրհնի ձեզ, Հայր, շնորհակալ եմ քեզանից այն խոսքի համար, որ դու տվել ես, շնորհակալ եմ այն խոսքի համար, որ գրված ա քո ճշմարտության խոսքի մեջ, որ դարեր շառունակ Տեր դու պահել և պաշտպանել ես քո խոսքը, քո այն ճշմարտությունները, որոնք հիմք են հանդիսանում քեզ հավատալու, որոնք հիմք են հանդիսանում մարդկանց քո հավատքին ուղղորդելու համար Տեր, մարդկանց խղճուկ, սխալ խղճմտանքներին, նրանց գիտելիքներին, նրանց սխալ գիտելիքներին ուղղություն տալու համար Տեր։ Հայ, շնորհակալ ենք, որ քո խոսքը ճշմարիտ է, որ քո խոսքը զորավոր է, որ քո խոսքը Տեր ունի զորություն ամեն մեր հոդերը ներթափանցելու Տեր։ Շնորհակալ ենք այն ուսման համար, այն ուսմունքի համար, որ քո առաքյալները փոխանցել են մեզ, որի համար նրանք պայքարել են, որի նրա համար նրանք Տեր խոսել են, նրանք ճանաչել են ամեն ճշմարտությունով ներկայացնելու, ամեն փաստերով ներկայացնելու այն համոզմունքը, որ ունեն քո վրա, քո խոսքի ճշմարտության վրա Տեր։ Եվ այս խոսքը հասել ա մեզ Տեր, և այս խոսքը ունենք մեր կյանքի մեջ փոխանցված քո ծառաների միջոցով Տեր, և մենք էլ ունենք պատիվը Տեր փոխանցելու քո խոսքը մեր հետագա սերունդներին, մեր շուրջը եղողներին, բոլոր նրանց, ովքեր որ կկասկածեն Տեր, թե այլևս այս կյանքից հետո կյանք չկա, թե այլևս սրանից հետո հույս չկա,
Տեր, ուզում եմ, որ ամեն մեկիս մտածմունքների, մեր ամեն մեկիս համոզմունքների մեջ, Տեր, այս հիմքերը էլ ավելի բարձր և ավելի ամուր հաստատվեն, Տեր. Ինչպես Պողոս առաքյալը, ինչպես քո բոլոր ծառաները, քո բոլոր մարգարեները, Տեր, ովքեր հին կտակարան ժամանակվանից հաստատում էին, քարոզում էին, վկայում էին քո հարության փաստի մասին, որ դու պիտի գաս և պիտի խաչվես և մահանաս և երրորդ օրը պիտի հարություն առնես. Մենք էլ այսօր լինենք այդ վկաները, Տեր, որ դավանենք, որ դու այո գրքերի համաձայն մեռել ես, բայց դու նաև գրքերի համաձայն ունես հարության զորությունը և հարությունը սարել և հավիտյանս հավիտենից կենթանի ես։ Եվ մենք էլ քո հետ, քո հարության զորությամբ հավիտյանս հավիտենից պիտի կենթալին ենք քեզ հետ, Տեր։ Թեև անգամ մահանանք այս ֆիզիկական կյանքի մեջ, հավիտյանս հավիտենից հոգևորապես պիտի հառնենք և պիտի քո հետ հարություն առնենք, քո հետ պիտի թակավորենք հավիտենական կյանքի մեջ, ով Աստված։ Եվ որ այլևս մահը և նրա իշխանությունը և նրա զորությունը մեր վրա որևիցե ազդեցություն չպիտի ունենա, Տեր։ Մենք ամեն փառքը բարձրացնում ենք քեզ հավիտենական թագավոր։ Մենք ամեն փառքը բարձրացնում ենք քեզ։ Եվ ասում ենք շնորհակալ ենք։ Շնորհակալ ենք, որ դու մեռար մեզ համար։ Շնորհակալ ենք, որ դու հարություն առար մեզ համար։ Շնորհակալ ենք, որ դու հարություն առար, որպիսի մենք էլ հարություն ունենանք քեզ հետ, Տեր։ Ինչպես Թեսաղոնիկեցիների թղթի մեջ քո խոսքն ասում ա, երբ որ փողերի ձայնը կհնչի, բոլոր ննջածները պիտի այդ ձայնից հարություն առնեն, Տեր։ Այո, մենք հավատում ենք քո հարության զորությանը, այո, մենք հավատում ենք, որ փողերի ձայնի հետ պիտի հարություն առնենք բոլոր նրանք, ովքեր որ ննջել են։ Եվ բոլոր նրանք, ովքեր որ քեզ հավատացել են և հավատացել են քո հարությանն ու քո հարության զորությանը, քո հետ պիտի բարձրանան քո փառքի ներկայության մեջ։ Քո հետ պիտի հավիտյանս հավիտենից կյանքի մեջ ապրեն, Տեր, որովհետև դու ես կյանքը և դու ես հարությունը։ Շնորհակալ եմ քեզանից, Հիսուս, որ դու իմ կյանքն ես և որ դու իմ հարության գրավականն ես։ Փառքու պատիվը բարձրացնում եմ քեզով, Աստված։ Փառքու պատիվը բարձրացնում եմ քեզով, Աստված։ Եվ ասում եմ, եղիր մեծարված և փառավորված հավիտենական թագավոր։ Եղիր մեծարված և օրհնվածով, Աստված։ Եվ թող մեր կյանքը իսկապես ամեն փառքն ու պատիվը բարձրացնի քեզ։ Մեր ամեն քարոզությունը, մեր ամեն ապրելակերպը, Տեր, թող ուղղված լինի դեպի քեզ, քո փառքին և քո ճշմարտությանը, Տեր։ Եվ որ ամեն բանի մեջ փառավորվի քո Սուրբ ու Սքանչելի անունը, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն փառքերը քեզ, Հիսուս, ամեն փառքերը քեզ, Հիսուս, որ դու եղար առաջնեկը, որ դու եղար այն երախայրիկը, որ դրվեցիր զոհասեղանին հոր առաջ, և որով սրբագործեցիր մեզ, Տեր, որով մենք ունենք այսօր պատիվ և համարձակություն հոր առաջ կանգնելու, Տեր։ Շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք քեզանից, շնորհակալ ենք, Տեր, քո հարության համար։ Շնորհակալ ենք, Տեր, շնորհակալ ենք քեզանից, Հայր, այն զորության համար, որ քո որդու հարությունից բխկում ա դեպի մեզ և կյանք ա տալիս մեզ, Տեր, և հույս ա տալիս մեզ, և հավատք ա տալիս մեզ, Տեր։ Եղիր փառավորված և մեծարված։
Քո ամեն մի զավակի կյանքի մեջ, Տեր։ Քո ամեն մի զավակի կյանքի մեջ, ով Աստված։ Եվ թող քո հարության, զորության գիտակցությունը ամեն մեկիս մեջ էլ ավելի խորարմատներ ձգի, Տեր։ Այդ վստահությունը, որ քո մեջ ունենք կյանքը եւ էլ ավելին ունենք, Տեր։ Փառք ու պատիվ լինի քեզ, քո որդու Հիսուս Քրիստոսի անունով։ Ամեն։